համար 44 Տիկին Ստեփանյան, խնդրեմ։ Շնորհակալ եմ։ Ձեզ եմ ներկայացնում Հայաստանի Հանրապետության կառավարության 2011 թվականի մայիսի 5-ի 670-ն որոշումով սահմանված կենսաթոշակ վճարելու կարգը լիազոր մարմնի և վճարի հաշվարկային կազմակերպության միջև կնքվող կենսաթոշակները կանխիկ եղանակով վճարելու ծառայությունների մատության պայմանագրի օրինակելի ձևերը սահմանելու անհրաժեշտության վերաբերյալ նախագիծ։ Ներկայացվող նախագծի ընդունումը նպատակ ունի ապահովել պետական կենսաթոշակների մասին օրենքում փոփոխություններ և լրացումներ կատարելու մասին 20 թվականի հունիսի 18-ի ՀՕ 322-N օրենքի կիրարկումը։ Նշված օրենսդրության փոփոխություններով սահմանված որ կենսաթոշակը 2021 թվականի հուլիսի 1-ից Երևան, Գյումրի և Վանաձոր քաղաքներում վճարվելու է անկանխիկ եղանակով, բանկի կամ ազգային օպերատորի միջոցով բացառությամբ օրենքով նախատեսված դեպքերի, օրենքով նախատեսված դեպքերը, երբ կենսաթոշակառուն առաջին կամ երկրորդ խմբի հաշմանդամություն ունեցող անձ է կամ վերացել է կենսաթոշակառը 75 տարին, կամ երբ կենսաթոշակը վճարվում է լիազորագրով կամ 14 տարին լրացած անչափահասին։ Հարկ է նկատի ունենալ, որ կենսաթոշակը անկանխիկ եղանակով բանկերի միջոցով վճարվում է քաղաքացիական օրենսգրքով սահմանված սոցիալական ապահովության հաշվին փոխանցելու միջոցով, որի պայմանագրի օրինակելի ձևը սահմանում է կառավարության 20 թվականի մարտի 12-284-N որոշմամբ։ Ազգային օպերատորի միջոցով անկանխիկ եղանակով կենսաթոշակը վճարելու համար պայմանագրի օրինակելի որևէ իրավական ակտ սահմանված չէ, ըստ այդմ անհրաժեշտություն է առաջացել ներկայացված նախագծով սահմանվել խնդրու առարկա պայմանագրի օրինակելի ձևը։ Ըստ այդմ նախագծով առաջարկվում է համապատասխան լրացումներ կատարել կառավարության 2011 թվականի մայիսի 5-ի թիվ 670-N որոշման մեջ և սահմանել լիազոր մարմնի և ազգային օպերատորի միջև կնքվող կենսաթոշակներն ազգային օպերատորի միջոցով անկանխիկ եղանակով վճարելու ծառայությունների մատուցման պայմանագրի օրինակելի ձևը։ Պայմանագրի օրինակելի ձևերը կարգավորվում են պայմանագրում կիրառվող հասկացություններով, կողմերի իրավունքներն ու պարտականությունները և պայմանագրի գինը կենսաթոշակառուներին տրամադրված կենսաթոշակի գումարի 1%-ի չափով։ Հարկ է նաև նկատի ունենալ, որ կենսաթոշակներն ազգային օպերատորի կողմից անկանխիկ եղանակով վճարման ծառայությունների մատուցման պայմանագրի գործողության ժամկետը նախագծով առաջարկում է սահմանել մինչև 20 թվականի հոկտեմբերի 1-ը։ Այսպիսով ներկայացված նախագիծ ընդունելու դեպքում, եթե անձը ցանկանա կենսաթոշակն անկանխիկ եղանակով ստանալ ազգային օպերատորի միջոցով, ապա պետք է ազգային օպերատորի հետ կնքի էլեկտրոնային փողի հաշվառման հաշվի բացման և համալերման պայմանագիր և պայմանագիր կնքած լինելու վերաբերյալ հավաստող տեղեկանքը ներկայացնի կենսաթոշակ նշանակող ստորաբաժանման։ Հաշվի առնելով այն հանգամանքը, որ Երևան, Գյումրի, Վանաձոր քաղաքներում 2021 թվականի հուլիս ամսվա կենսաթոշակների վճարումը ծրագրային մոդուլի կիրառմամբ է կատարվելու, ծրագիրը ինքնաշխատ եղանակով է ընտրելու վճարող կազմակերպությունը, եթե քաղաքացին մինչև 21 թվականի հուլիս չի կատարում ընտրություն և քաղաքացիները այդքան էլ շատ ժամանակ չունեն անկանխիկ եղանակով վճարող կազմակերպ ընտրելու համար, նախագծով մշակվել է նաև անցումային դրույթ, որի համաձայն մինչև 2021 թվականի հունիսի 21-ը կենսաթոշակն անկանխիկ եղանակով վճարելու համար վճարման եղանակը փոխելու դեպքում կենսաթոշակառուն կարող է դիմել նաև բանկ և կամ ազգային օպերատորին, եթե կենսաթոշակառուն ցանկանում է ստանալ գումարները այնտեղից։ Բանկը կամ ազգային օպերատորը մինչև 21 թվականի հունիսի 23-ը ներառյալ էլեկտրոնային եղանակով Հայաստանի Հանրապետության կենտրոնական բանկի կողմից ծամաված միջոցներով CBA.net համակարգային ցանցի միջոցով Հայաստանի Հանրապետության աշխատանքի սոցիալական հարցերի նախարարություն միասնական սոցիալական ծառայությունը ներկայացնելու անհրաժեշտ տվյալները։ Շնորհակալություն Տիկին Ստեփանյան, ես պետք է խնդրեմ մի փոքր ավելի պարզ ներկայացնեք, թե կենսաթոշակառուի կյանքում ինչ-որ բան փոխվում է, թե չի փոխվում մինչև հոկտեմբերի 1-ը, որովհետև այս որոշումը ընդունվել է այն ստատուս կվոն, այսպես ասած, պահպանելու համար, որոշակի օրեն մինչև հոկտեմբերի 1-ը, մինչև կկարողանանք ամբողջական անցում կատարել արդեն անկանխիկ փոխանցումների և բանկային համակարգի մեր գործընկերները ամբողջապես նույնպես կներգրավեն գործընթացին։ Խնդրեմ, Տիկին Ստեփանյան։ Շնորհակալ եմ, պարոն Ավինյան։ Ըստ երևույթին կենսաթոշակառուների կյանքում ոչինչ չի փոխվելու դեպի բացասականը, սա շատ կարևոր է այստեղից հենց բարձրաձայնել։ Խոսքը գնում է նշված խմբային թիրախների մեջ, թվով 56433 քաղաքացու մասին, ովքեր այնիմ նշած բացառությունների շարքում չեն, այսինքն իրենք դեռ ստանում են
են կանխիկ եղանակով ու իրենց հնարավորություն են ձեռվում փող ըստ իրենց ցանկության ազգային օպերատորի կամ բանկերի միջոցով այսուհետ իրենց կենսաթոշակները ստանալ նաև անկանխիկ ձևով անցումային դրույթը որը որ սահմանվել է հենց ապահովելու է այդ թույլ չի տալու ստեղծել այն խառնաշփոթը որից որ մենք որի մասին որ խոսում ենք երևի ենթադրում եմ իրենք շարունակելու են տեղեկաց ինքնաշխատ ձևով է քանի որ այս ամենը կատարվելու իրանցից ուղղակի ենթադրվում է ընդհանրապես ընտրություն կատարել ազգային օպերատորի կամ բանկի Շատ լավ Տիկին Ստեփանյան հիմա եկեք հասկանանք հոկտեմբերի 1-ից հետո եւ առհասարակ հաջորդ տարի երբ ցա այս process-ը ընդլայնվելու է ինչա տեղի ունենալու ինչ